Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Հայաստանի շուրջ զարգացումների վերաբերյալ զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանի հետ, ում սիրով ողջունում եմ մեր նոր տաղավարում, բարև ձեզ, պարոն Մերաբյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Երբ ամբողջ աշխարհը ուշադրությունը սևեռում է ռուս-ուկրաինական ճակատին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, կարծես դրանից առանձին, հա, փորձում է իր ուշադրությունը սևեռել հարավային Կովկասի խնդիրներին, մասնավորապես օրեր առաջ տեսակոնֆերանս նախաձեռնեց Հայաստանի, Ադրբեջանի ղեկավարների և Շարլ Միշելի մասնակցությամբ։ Ընդհանրապես մեսիջներն են հետաքրքիր, դուք ինչ տպավորություն ստացեք։ Նախ ինքնին այդ փաստը չափազանց ուշագրավ է։ Ի վերջո մենք ենթադրում են, որ մի օր կգա, երբ կընկալենք մի կարևոր բան, որ հետխորհրդային տարածքում այն ամենը, ինչ տեղի ունենում, դրանք հաղորդակցվող անոթները։ Այդ թվում նաև հենց Ղարաբաղյան հիմնախնդիրը, որը 44 օրյա պատերազմում լուծված չէ, և դրա մասին խոսում են բոլորը, ոչ միայն Երևանը, բոլորը բացի Բաքվից, ու մի քիչ էլ Անկարայից, բայց շատ քիչ։ Եվ այդ իմաստով Մակրոնի այդ ուշադրության, այդ ֆոկուսացումը Ղարաբաղի, Ղարաբաղյան հարցի ուղղությամբ պատահական չէր։ Այո, այս ընթացքում, երբ ռուս-ուկրաինական սահմանին Ռուսաստանը աննախադեպ ուրեմն խաղադրույքներ է բարձրացնում, հա, ֆրանսիացիները որպես ոչ միայն Մինսկի խմբի համանախագահ երկիր, այլև Եվրամիությունում նախագահող երկիր, ուշադրությունը դարձրեցին նաև այդ ընդհանուր, այսպես, Եվրամիության արևելյան գործընկերության տարածքում ևս մի հնարավոր կոնֆլիկտոգեն, մի խնդրի վրա, որն է ուրեմն Ղարաբաղի հարց։ Այստեղ նաև կարևոր է նշել, թե ինչ դիրքավորմամբ է առանձնանում Ֆրանսիան։ Ֆրանսիացիները երբևիցե այսպես չեն դրել հարցը, որ իրենց քաղաքական ջանքերով կամ ակտիվությամբ մեր տարածաշրջանում գալիս են Ռուսաստանի հետ զրոյական գումարով խաղալու։ Նույնիսկ եթե Ռուսաստանն այդպես է ընկալել, ֆրանսիացիներն այդպես չեն խաղում գոնը մեր տարածաշրջանում։ Ֆրանսիացիները գալիս են լրացնելու այն ջանքերը, որոնք կամ գործադրվում են, կամ ասում են, որ գործադրվում են, հա, ինչ-ինչ օրակարգով։ Ֆրանսիացիներն այդ օրակարգը չեն վիճարկում։ Ֆրանսիացիները գալիս են, սա է օրակարգը, եկեք աշխատենք այս օրակարգը։ Հիմա հասկանանք, այդ օրակարգ կա, այդ օրակարգը հետևյալն է, իհարկե կա։ Համենայն դեպս դա այն է, ինչի վերաբերյալ Եռակողմ ուրեմն հայտարարություններ են ստորագրվել, սկսած նոյեմբերի 9-ից 10-ից 2020-ի և հանդիպումների այն շարքը, Բրյուսելյան պայմանավորվածությունները, ոչ միայն Բրյուսելյան, նաև Սոչիի պայմանավորվածությունները և դրանց ուղեկցող հայտարարությունները, ինչի մասին են դրանք։ Նախ և առաջ, որ պատերազմն ավարտվել է մեկ, երկրորդը, հարցը պետք է կարգավորել, որովհետև այն կարգավորված չէ։ Երրորդը, դրա համար պետք է ձևավորել ինչ-որ ընդհանուր շահ։ Եվ լավագույնս այդ պարագայում դիտարկվում է ուրեմն հաղորդակցությունների ապաշրջափակումը, որը կբերի այդ ընդհանուր շահի ձևավորմանը։ Եվ բայց մենք տեսնում ենք, որ շատ մասով այո, այդ ամենը դեկլարատիվ է։ Եվ ընդ որում այնպես չէ, որ ռուսներն էլ առանձնապես տենց ուզում են օր առաջ պարտադրել հենց այս օրակարգը։ Իրանց համար այս պրոցեսը կարևոր է նաև այնքանով, որ ապահովում է իրենց
A, ներկայությունը եւ ազդեցությունը կողմերի վրա. Բայց հայկական կողմին անվերջ այս պրոցեսը ձեռնտու չէ, որովհետեւ նաեւ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը այդպես էլ չբացատրելով, թե ինչն է մերժում, այո, հայկական առաջարկները մերժեց. Ամբողջ իմաստն այդ հայտարարության այն էր, որ երբ ուզեմ կրակելու եմ, սա է ասում. Մերժման նկատի ունեք, այո, ինչն է մերժում, պարզ չի, ինչ է նախապայման համարում, դա էլի պարզ չի, բայց ամբողջ ենթատեքստը այն է, որ ինչ ուզում եք արեք, բայց երբ ես ուզեցա կրակել, կրակելու եմ. Եվ դրան կարծեք թե ռուսները չեն առարկում, որովհետև դա էլ է ձեռնտու իրաց. Բայց Օվերչուկը Հայաստան էր եկել այդ հակառակ օրակարգով. Հա, եկել էր, բայց մենք գիտենք, որ ռուսները միայն աջ ձեռքով չեն խաղում. Օվերչուկը աջ ձեռքն էր. Ռուսները խաղում են ձախ ձեռքը. Իսկ ձախ ձեռքը այն է, որ այո, Հայաստանը պետք է մշտապես լինի ուժային շանտաժի ներքո, եւ այդ շանտաժի գործիքը Ալիևյան Ադրբեջանը. Իսկ կառավարման վահանակը պետք է գտնվի Մոսկվայում. Սա է ուզում Ռուսաստանը. Պարոն Մերաբյան, այստեղ ֆրանսացիների այս ջանքերը չափազանց կարևոր են հետևյալ ուրեմն հարթության վրա, որ սրանք բարդացնում են այդ խաղը, կարծեք թե ռուսները որևէ բան չեն կարող առարկել, իվերջո եթե առարկային այս հանդիպումը չէր լինի, բայց մյուս կողմից էլ հասկանալի է, որ եթե այս օրակարգն է, եկեք այս օրակարգով արդյունքների հասնենք. Ադրբեջանն էլ անվերջ չի կարող ձգել, եւ ֆրանսիական ջանքերը հենց դա արագացնելուն են միտված, որովհետեւ ֆրանսիացիներն էլ իրենց այսպես տեսլականն ունեն տարածաշրջանի հետ կապված, մենք բազմիցս լսել ենք ֆրանսիացի պաշտոնյաններից, որ երկաթուղային նախագծերն են ֆրանսիացիների համար շատ կարևոր, այո, ուշադրություն դարձրեք, նաև մեծածավալ, ուրեմն արդյունաբերական ոլորտում մեծածավալ ներդրումների մասին են ֆրանսիացիները մտածում, որովհետև ընդհանրապես այս մեգա տարածաշրջանի այսպես շուկայում ֆրանսիացիները մեծ պլաններ ունեն, եւ այդտեղ Հայաստանը կարևոր ուղակ է դիտարկվում մանավանդ բաց կոմունիկացիաների պարագայում, այսինքն այստեղ սա այսպես երկար խաղ է, հա, եւ կարգավորումը, այո, բխում է նաև Փարիզի շահերից, եւ այստեղ վերջնական կարգավորումը, հա, կամ խատեսելի իրավիճակ, այո, բխում է նաև Փարիզի շահերից, եւ այդտեղ Երևանի եւ Փարիզի շահերն են միանգամայն համընկել։ Պարոն Մեհրաբյան, իհարկե, մեր բարեկամ Ֆրանսիայի ջանքերը դրական են գնահատում, բայց ես մի կարևոր հանգամանք եմ ուզում հիշեցնել, եւ դրա կոնտեքստում փորձենք այս քննարկումը շարունակել։ Նույն տեսակոնֆերանսի օրը Բաքվում հանդիպում է տեղի ունենում հարավային գազային միջանցքի վերաբերյալ, որով ադրբեջանական գազը պետք է տեղափոխվի Եվրոպա, որպես ըստ էության ռուսականի այլ ընտրանք։ Հանդիպան ընթացքում հայտնի է դարձել, որ Եվրամիությունը Ադրբեջանի տրամադրում է 2 միլիարդ եվրոյի ֆինանսական փաթեթ։ Այո։ Այս կոնտեքստում, հա, Եվրոպա-Ադրբեջան գազային բանակցություններ։ Դե տեսեք, Եվրոպան էլ միայն այդ ձեռքով չէ, որ խաղում է, հա։ Ի վերջո, այո, էներգակիրները կրիտիկական հարց են Եվրամիության համար, որովհետև Եվրամիությունը ինքնաբավ չէ այդ իմաստով, այո, Եվրամիությունը աշխարհում առաջատարն է այլ ընտրանքային ուրեմն էներգետիկայի ոլորտում, հա, ասենք Գերմանիայի ընդհանուր էներգոբալանսում դա հասնում է մինչև 40%-ի, բայց դա բավարար չէ գազից ընդհանրապես հրաժարվելու, մասնավորապես ռուսական գազից, նավթի հարցը լուծելի է, բայց գազը առայժմ բարդություններ է ստեղծում, մանավանդ երբ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը միտումնավոր ապակայունացնում է նաև գազի այս սփոթային շուկան, հա։ Հիմա Ադրբեջանը դառնում է Եվրամիության համար ավելի ամուր գործընկեր, ըստ էության։ Տեսեք, հիմա Եվրամիությունն էլ ձգտում է դիվերսիֆիկացնել իր ուրեմն
energakizneri այդ ներմուծման այդ կառուցվածքը եւ բանակցությունները սկսել Կատարի եւ Ադրբեջանի հետ։ Եվ սա պետք է դիտարկել այդ ուրեմն հարթության վրա։ Բացի դրանից էլ տեսեք Ադրբեջանի էներգակիրներից օգտվելու, Ադրբեջանում մարդու իրավունքներից ինչ որ որոշակի ազդեցություն ունենալու, հա, հազար ու մի նման խնդիրներ կան, մենք գիտենք Ադրբեջան ուղղակի չի կատարում այս ուրեմն Եվրոդատարանի շատ որոշումներ նույնիսկ, հա, այսպես Եվրամիությունն իր քաղաքականությամբ վերջին տասնամյակներում թույլատրեց իր ազդեցությունն Ադրբեջանի վրա, այս 2 միլիարդ եվրոն փորձ է այդ ազդեցությունը վերականգնել, այսպես խոսելու տեղ թողնելու համար։ Իհարկե ես կարծում եմ ժամանակը ցույց կտա սա որքանով ճիշտ որոշում էր։ Ես իսկ նախնական տպավորությունը, որ ճարտարապետության Ալիևը ստացավ Եվրամիությունից այն, ինչ որ ցանկանում էր, հիշում եք 2.6 միլիարդ փաթեթից հետո ինչ հայտարարություն էր։ Պաստորեն, այո, որոշակի առումով պալից է ապահովված, բայց տեսեք, եթե Հայաստանին տրված օժանդակությունը, հա, հատկացված այդ գումարը, դա ավելի շատ միտված էր այդ Եվրամիության հարևանության, այդ ժողովրդավարեցման, այդ հաջողությունների մեկի մյուսի այդ այսպես սոուսիները, այո, մինչդեռ Ադրբեջանի հետ կապված սա կոչվում է ներդրումներ էներգետիկայում, հա, եւ էներգետիկ անվտանգության ինչ որ նման սա ձևակերպում կա, այսինքն այստեղ գործ ունենք ըստ էության ռեալ պոլիտիկի հետ և իրեն շահերի հաշվարկման արդյունքում, բնականաբար նույնիսկ կենսական շահեր, և այստեղ մենք ոչ թե պետք է ազդվենք դրանից այն իմաստով, որ մեր օրակարգը և մեր առաջնահերթությունները պետք է փոխվեն դրանից ամենևին, ես կարծում եմ նույնիսկ սա շատ ավելի լավ է, որ Եվրամիությունն ավելի շատ լծակներ է ձեռք բերում Ադրբեջանի վրա, սա Հայաստանի տեսակետից շատ ավելի շահեկան է, քան եթե Եվրամիությունը ուղղակի լծակ չունենա Ադրբեջանի վրա, եւ լծակները կարևոր լինեին պարոն Մերաբյան Եվրամիության համար, ինչու մինչև այս այդ լծակները չեր փորձում բանեսնել, դա Եվրամիությունն ընդհանրապես շատ տեղերում լծակները կորցրեց, մենք ոչ իր կանքով, ուղղակի այսպես ասենք անորակ քաղաքականության վերումով Եվրամիությունը հասավ կրիզիսի իր ներսում, եվրոպական լիբերալ դեմոկրատիան այժմ գտնվում է նաև բարոյական ճգնաժամի մեջ, և այս ռուս-ուկրաինական այս բախման մեջ մենք դրա դրսևորումները շատ դեպքերում այո տեսնում ենք, և դա այսպես մի օրվա պատմություն չէ, դա ընթացք էր, որ այո հանգեցնում էր այսպիսի արդյունքների։ Իսկ այս գազային բանակցությունները կարող են քաղաքական հետևանքներ ունենալ, ինչ առումով, օրինակ Արցախի հարցում Եվրոպան իր բալանսավորած կամ հայանպաստ, ես ասեմ, որովհետև մի շարք հայտարարություններ բխում են Հայաստանի շահերից, այդ հավասարակշռությունը փորձի խախտել։ Չեմ կարծում, որովհետև դժվար չէ պատկերացնել, որ դա ուղղակի կապակայունացնի ընդհանրապես Եվրոպայի այս ջանքերը, այսպես ասենք, Եվրոպայի այս տեսլականը տարածաշրջանի հետ կապված ջանքերը ենթադրում որոշակի, հա, եւ որոշակի իրավիճակներ, այդ իրավիճակներն ուղղակի ասած դոմինոյի էֆեկտով կապակայում են, եւ դա առաջին հերթին Ֆրանսիայում շատ լավ են հասկանում, եւ այստեղ տեսեք, մենք չենք ասում, որ եւ միամտությունը կլինի ակնկալելը, որ
պետք է Եվրոպան մեզ պաշտպանի եւ ի վնաս Ադրբեջանի։ Բոլոր դեպքերում Դե որոշ շրջանակներ միջև հիմա էլ ասում են մեզ զենք առաջարկեցին, մենք հրաժարվեցինք։ Դե ասել եք ինչը։ 1000 բան են ասում 1000 կողմից։ Խոսքը դրա մասին չէ։ Հետևյալն է, որ բոլոր դեպքերում Եվրամիության դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության նկատմամբ եղել է եւ լինելու է բալանսավորված։ Սա մենք պարզ պետք է հասկանանք եւ դա ունի ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաեւ ընդհանրապես։ Այո, այո, միանշանակ է, որ Եվրոպայում կան բավականին ազդեցիկ հայամետ շրջանակներ։ Դա էլ է փաստ։ Բայց այսպես հանրագումարու, հա, Եվրամիության դիրքորոշումը Արցախի հարցում լինելու է բալանսավորված։ Սա մենք մեր այսպես ակնկալիքները կառուցելիս այս բաները պետք է հաշվի առնել, չենք կարող հաշվի չառնել։ Բավական հետաքրքիր է Հայաստանի Միացյալ Թագավորության եւ Հյուսեյն Իռլանդիայի ընդհանուր Հայաստանում դեսպանի հայտարարությունը այն առումով, որ Արցախի հարցը մեզ Բրիտանիան չի համարում լուծված եւ այս արձանագրում այս փուլում եւս հետաքրքիր մեսեջներ ունի, որտեղ այդ մասին առաջին անգամ չէ, որ ըստ էության հայտարարում են։ Այո, երկրորդն էլ չէ նույնիսկ։ Սակայն այո, անհրաժեշտություն է ուրեմն առաջացել այս հայտարարությունը եւս մեկ անգամ կրկնելու եւ հետնել խոսելու, որ ակնկալվում է, որ պետք է ճեղքում լինի այս հումանիտար հարցերում, այսինքն խոսքը դա վերաբերվում է ռազմագերիներին, հա, որոնք պահում է Ալիևի ռեժիմ, եւ դա թույլ չի տալիս, որպեսզի բանակցային գործընթացում այդ գոնե նվազագույն վստահության այդ ստեղծվի հիմքը, մակարդակը ստեղծվի, հա։ Բացի դրանից Մեծ Բրիտանիան եւս մեկ անգամ ասելով, որ հարցը լուծված չէ, իր ուրեմն աջակցությունն է, անվերապահ աջակցությունն է հայտնում ամերիկյան, ֆրանսական եւ ռուսական համանախագահությանը, ԵԱՀԿ Մինսկի խմբը, շատ կարեւոր։ Ընդ որում սա շատ կարեւոր է արձանագրել, որ սա Մեծ Բրիտանիայի դիրքորոշումն է այն ֆոնին, որ Մեծ Բրիտանիան դրա հետ մեկտեղ նաև նախաձեռնել է եւ իրականություն է դարձնում նոր երյակ դաշինքն արևելյան Եվրոպա։ Այո։ Բրիտանիա, Լեհաստան, Ուկրաինա։ Ուշադիր, այստեղ Թուրքիան չկա, չնայած բոլորն էլ լավ գիտեն, որ Էրդողանը ինչ անձնական ջանքեր է գործադրում ուկրաինական ուղղությամբ եւ պաշտոնական Կիևը որքան մեծ նշանակություն է տալիս Թուրքիայի հետ ռազմաքաղաքական հարաբերություններին, բայց այնուամենայնիվ բրիտանական նախաձեռնության մեջ այդ իսկ այդ պարագայում այո Թուրքիան ներառված չէ։ Սա պետք է հաշվի առնել։ Մեկ։ Երկրորդը, այո, Բրիտանիան ընդհանրապես հետխորհրդային տարածքում Ռուսաստանի այդ նեոկայսերապաշտական նկարտումներին խիստ բացասաբար է վերաբերվում, երևի ընդհանրապես եվրոպական ուրեմն մայրցամաքում ամենակոշտ վերաբերմունք ունեցող այն գրանդերից մեկն է, հա, ну, ասելով, ասենք, Գերմանիայի, Ֆրանսիայի ֆոնին, հա։ Մեծ Բրիտանիան այստեղ ամենաանհաշտն է այդ իմաստով, որովհետև անընդունելի է համարում Ռուսաստանի նման նկարտումները, եւ այդ իմաստով Բրիտանիան նաեւ համապատասխան քաղաքականություն է տանում Հյուսիսային Եվրոպայում։ Հա, Սկանդինավիան երկրներում, հա, նաև ունենալով մեծ ռազմածովային ներուժ, շատ մեծ ռազմածովային ներուժ, հա, նաև հենց ռազմական ակտիվություն ունի նաև Ատլանտիկայի հյուսիսային հատվածում։ Այսինքն մենք այս ընդհանուր համատեքստում սա պետք է նայենք։ Եվ
Դրան նախորդած Բորիս Ջոնսոնի եւ Նիկոլ Փաշինյանի այդ նամակագրությունը նվիրված Հայաստան մեզ Բրիտանիա դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին դեսպանի այս հայտարարությունը հենց այսօր թե երեք չմիշում այս ամենը խոսում է մի կարևոր բանի մասին, որ մեծ հնարավորություններ մենք ունենք Բրիտանիայի հետ հարաբերություններին ռեստարտալու։ Իդեպ ասեմ, որ դեսպանը այնտեղ նաև Հայաստանի համար շատ կարևոր ուղղությունների մասին ևս բաներ է ասել։ Դա մեր ռեֆորմներն են նախ եւ առաջ։ Մեկ, երկրորդը, դա Հայաստանի IT ոլորտն է, որը Բրիտանիայի ուշադրությունն է գրավել, հա, եւ բրիտանական ընկերությունների եւ վերականգնվող էներգետիկ։ Սա շատ կարևոր է, ես ուզում եմ մենք ֆիքսենք մեկը միշտ մի բան, վերականգնվող էներգետիկայի զարգացումը Հայաստանի, դա Հայաստանի ազգային անվտանգության հարց է, որովհետեւ Հայաստանը էներգետիկ առումով ինքնաբավ չէ, որովհետեւ չունի սեփական ածխաջրածինները, սա պարզ բան է, եւ մենք պետք է ուղղակի այսպես ազգային տեսլականի մակարդակ հաղորդենք այդ խնդրի լուծման։ Պարոն Մերաբյան, մի դիտարկում եւս, ես իհարկե փորձում եմ բոլոր ուղղությունները տանել գազային բանակցությունների կոնտեքստում, բայց հետաքրքիր է, հաշվի առնենք մեզ Բրիտանիա, Ադրբեջան, Սոկար, գիտեք ինչպիսի համագործակցություն, այո, British Petrol, սրանց ազդեցությունն եմ ուզում։ Դե տեսեք, պատահական չէ, տեսակոնֆերանսին հաջորդում են նման Ադրբեջանի հետ փորձ բանակցություն փորձող։ Դե տեսեք, այո, Բրիտանիան Բրիտանիայի համար 10-ամյակներ ի վեր, այո, հիմնական գործընկեր Հարավային Կովկասում եղել է Ադրբեջան, եւ դա փաստ է։ Բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք Բրիտանիան նաեւ ընդհանուր տարածաշրջանային համատեքստ է հաղորդում իր քաղաքականությանը, եւ բրիտանական ակտիվությունը Վրաստանում, հա, Բրիտանիայի ամենաակտիվ մասնակցությունը Վրաստանում պարբերաբար տեղի ունեցող զորավարժությունների, մենք տեսնում ենք, որ այնպես չէ, որ միայն Ադրբեջանով չի սահմանապատվում բրիտանական շահերը, դա տեսեք, դրա համար այո, Բրիտանիան ձգտում է որոշակի բալանս ապահովել, հա, իր տարածաշրջանային քաղաքականության մեջ, եւ այստեղ Հայաստանն ուղղակի անհրաժեշտ տալ է։ Այդ փորձենք փնտրել, այսպես ասած, ծավ կատուներ։ Բացարձակ։ Դե գիտեք ինչ, տեսեք, մեծ Բրիտանիան ռուսական ռոպագանդայի համար բավականին հարմար թիրախը տարբեր կոնսպիրոլոգիաներ կառուցել, հա, եւ այդ ինֆեկցիան ցավոք սրտի մեր տեղեկատվական եւ որոշ առումով նաեւ քաղաքական դաշտել է անցել եւ վարակել, հա, բայց մենք պետք է շատ պարզ հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում այս ամեն ինչի, որովհետեւ այդ ամեն ինչ, այդ խոսակցություններն իմաստավորվում են միայն այդ բաղադրի, եթե որ պարզ է, թե մենք ինչ ենք ուզում, որն է մեր շահը այս, հա, եւ այդտեղ որն է ըստ այդմ մեզ համար օգտակար եւ որը ոչ, ինչին պետք է ջանք ու եռանդ չխնայենք առաջ տանելու համար եւ ինչին պետք է հակադրվենք, մենք կարողանում ենք այդ լավը վատը տարբերել ինստիտուցիոնալ առումով, կարծում եմ մենք մեծ թերություններ ունենք, մեր պետական մեքենան շատ վատն է, բայց աշխատանքները անշուշտ տարվում են, գիտեք, պրոբլեմն այն չէ, որ մենք այդքան էլ այն չէ, որ մենք այդ պրոբլեմներն ունենք, պրոբլեմն այն կլինի, եթե մենք դա պրոբլեմ չհամարենք եւ համարենք դա սովորական բան։ Այո, մենք մեր նախորդ հարցազրույցի ժամանակ խոսել ենք այդ մասին։ Այո, այսինքն տեսեք, փնթի մարդու նման, հա, երբ մարդը այդ փնթիությանը սովորում է, դա է դառնում պրոբլեմ, էլի։ Մաքրությունն ինքնին պրոբլեմ չի, դա վերցնում ես եւ անում ես, բայց երբ փնթիությունը դառնում է սովորություն, դա անտանելի։
Ցավոք մեր ժամանակը սպառվեց, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մերաբյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։